Ձեր գործն էլա, չէ՞ որ պահպանել չտանը չկյողանա։ Դե կյողացել հայտ է քթեք տնակով ատարը։ Դե ես ակի կյան կտան կյա քթնեք։ Դաժե ծրված մեխերը տանն է վետրով պա, սա։ Արտակ հիմա մենք եկել ենք քո տարածքն է, չէ՞ սա։ Եկել ենք քո տարածքն դեպի վայրի զնություն։ Այսինքն շինության, շինության զնություն։ Հիմա մի ռոպե, մի ռոպե։ Հիմա դու կարող ես գալ ներկա գտնել։ Ես չեմ կատարել այդ գերիցի ոչ մի բան։
բարի, կգաս կբացատրեմ։ Իմ մոտ նախապ ես կարամ լրիվ ասեմ, լրիվ ասեմ։ Ես կողմը չեմ շոշոքնեմ, դե ես ասում եմ, դու ես իմա։ Դիմյատ կող համարը դու կող գորանով ասա, ես բերեմ իմա։ Zero hink. Չգիտեմ, ես տեղեկություն չունեմ դրա, դրա մասին։ Ես ասում եմ, տեղեկություն չունեմ քո ասացի վերաբերյալ։ Լավ, Արտակ, լավ։ Ես բացատրեմ, որպեսի լավ իմանաս, դու կարաս նկարես։ Պրոբլեմ չի բացատրեմ։ Ինչ վերաբերում եմ նկարելը, ինչերով հանկարծում ինչ ուտում գնում ահ։ Ես իրավունք ունեմ նկարել։ Ես այդ նկարը հանում իրավունք ունեմ անելու։ Բայց ինչ վերաբերում է, ասենք, մնացածին արդեն որևէ ճշտաբանության հետ կապված գործունեություն ծավալելու, միանշանակ դերը պիտի ստեղծեմ։ Տերը, նոր ես ինձ խոհեն հայրախոս, իրա տված հայրախոս անելու։ Ոսացի ասաց, որ ինձ ինձ կստեղծի։ Մեր հետ միասին։ Դե նկարը անպայման է ստանալու։